աջակցության երկրներ ուղղակի ի նշան աջակցության որոշեցին լքել ֆրակցիային ազգային ժողովի նիստը։ Հիմա փաստորեն հանձնաժողովի նախագահի քննարկումը տապալվեց, չեք մասնակցելու այսինքն։ Դե չեմ կարծում տապալվեց, իրենք թող Արագ Հովսեփյանի թեկնածությունն էր, չէ՞։ Վերջացավ։ Հա, վերջացավ։ Ձերը քննարկեցին, հա, ձեր նախագահները։ Սիրելի լրագրողներ, տեսեք խնդիրը ինչումն է։ Արդեն երկու շաբաթ է ԱԺ կանոնակարգ օրենքին հակասող բաներ են անում։ Նախագահողները ամեն անգամ, եթե նկատել եք, անընդհատ այդ յուրաքանչյուր իմիջիայլոց ընդդիմադիր պատգամավորից հետո իրանց շատ երկար, առանց ժամանակի, առանց ոչ մի բանի, իրանց անգամ ելույթ։ Այսօր տեղի ունեցավ աննախադեպ, Աննա Գրիգորյանի անգամ ելույթի ժամանակ ընդհատեց փոխնախագահը ու սկսեց խոսել։ Ես չգիտեմ, չեմ կարծում վատ բան եմ արել, բայց մեր հայրենակիցներին ընդամենը ուզում եմ ասել, որ ով է լիներ այս դահլիճում, հաստատ այդ ռեակցիան կտար։ Ձեր կապված ինչ տեղի ունեցավ, որ ձեզ ոնց որ ուժով փորձեցին դուրս հանել։ Մի հատ նկատողություն տվեց, ասի հաջորդ ինչ պետք է անես, երկրորդը տվեց, երրորդը։ Հա, դուք տեղից արձագանքեցիք։ Եթե դուրս չէի գալիս, արդեն հաջորդ օպերացիան էր տեղի ունենում, որ ես թույլ չտվեցի, որ ինձ հանեն դուրս, էլ ընդամենը դա։ Չի կարող։ Այսօր լքում եք ազգային ժողովի շենքը, կվերադառնաք հավանաբար վաղը։ Որոշենք։